Նոր իշխանություններից ամեն ինչի սпасելի է, քանի որ դա Սերժի Քոչարյան իշխանությունը չէ, որ Քոչարյանից սպավալան թալանը, ժորտի ճնջիլ է կերավ Քոչարյանը, փոխանցեց Սերժին, նաև լրի վերջի կոպեկը դադարգեց բուջեի, հիմա պանջում է Նիկոլ, էդ փող չկա բուջեին, էդ առոջը քեզ բարձրացնում, թոշա քեզ անում, բայց Նիկոլը որ տիստա էդ փողերը, ում փողերը, էդ թալանջիների փողերը, ետ թալանջիներից ետ բերեց, նոր կարող է բարձրացնել, էդ շարմազանով, էդ ասում էիր Նիկոլը, թեկուս ոտքով հասնի Երուսաղեմ, մեր հարգարժան, պատվաշան, վարչպանը, Սերժ Սարգսյանը պետք նստի վարչապետը, բայց չնստավ, թող լավ հիշեն, Սերժ, ուշադիր աշե, երեսս, տես, ես եմ ասողը, արտիկու մեգար, ուզեց այլնեի, դեմը պայեցին, դու նայեցիր, չսիր, թե արինը, որ գայ պետի թտե երեսին, ու թտե Արմեն Աշոտյանի երեսին է, շարմազանովի, հանրապետականը, բես, Նիկոլ Փաշինյանի կողմից ենք, Նիկոլ, անես է իմ հիվան, տղես որ, Նիկոլ Փաշինյանի օգնին, ոչ չտնեք արդիկ, մեկ ձեզի թաղել ենք արդեն։